Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության բարձրագույն և հետբուհական մասնագիտական կրթության վարչության պետի պաշտոնակատար Լուսինե Գրիգորյանին և գնահատման և թեստավորման կենտրոնի փոխտնօրեն Կարոն Նասիբյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք բուհերի ընդունելության նոր կարգից, կխնդրենք մեր բանախոսներին ներկայացնել կարգի հետ կապված մանրամասները, այնուհետև կշարունակենք հարցերով։ Խնդրեմ։ Կառավարության ապրիլի 1-ին նիստում ընդունվեց ընդունելության նոր կարգը, որը սկզբունքորեն փոփոխության է ենթարկվել։ Կարգում երկու հիմնական փոփոխություն ենք կարելի է ընդգծել։ Առաջինը ընդունելության քննությունների հայտագրման եղանակը և հայտագրման եղանակը ամբողջությամբ առցանց, և երկրորդ հայտագրման փուլերը, հիմնական և երկրորդ փուլ, որի դեպքում հայտագրվում է առաջին անգամ հիմնական մրցույթին մասնակցելու համար մեկ մասնագիտություն, մեկ բուհ սկզբունքն է կիրառվում։ Սա նշանակում է, որ դիմորդները արդեն մասնագիտական կողմնորոշված հայտագրում են իրենց նախընտրելի մասնագիտությունը մեկ բուհում, դրա անվճար և վճարովի տարբերակներով։ Եվ այնուհետ հիմնական մրցույթի ամփոփելուց հետո, եթե առաջանում են թափուր տեղեր, հնարավորություն կա եւս հայտագրելու 6 մասնագիտություն այն նույն քննություններով, որոնց համար առաջին անգամ հայտագրել են։ Եվ երկրորդ փոփոխությունը հայտագրման առցանց տարբերակն է, արդեն ասեցի, այդքանը։ Շնորհակալ եմ, պիտի խնդրեմ նաև ներկայացնեք, թե ինչու գնացիք նման փոփոխությունների, սա ինչ է տալիս դիմորդներին և ինչ է ակնկալում նախարարությունը կամ մեր կառավարությունը։ Փոփոխությունը նախապատրաստել էինք, անցած տարի կիրառել ենք մեկ անգամյա կարգի դեպքում, կովիդով պայմանավորված արդեն փորձը կիրառել ենք, և հիմնական շեշտը դնում ենք մասնագիտական կողմնորոշման վրա, հաշվի առնելով նաև նախորդ տարիների ուսումնասիրությունները, երբ հիմնականում դիմորդներն ընդունվում էին առաջին հայտով հայտագրված մասնագիտությամբ։ Ձեր ակնկալիքները որոնք են, այսինքն ինչ է տալու սա մեզ, որ մենք պետությունը նման փոփոխությունների է գնում, նպաստելու է, որպեսի դիմորդները ճիշտ մասնագիտական կողմնորոշման ճանապարհով գնան, ճիշտ մասնագիտություն ընտրեն։ Այո, դուք իրավացի եք, այս փոփոխությունը հնարավորություն կտա դիմորդներին արդեն կողմնորոշված ընդունվեն բարձրագույն ուսումնական հաստատություններ, և այնուհետև նաև հույս ունենք, որ այդ մասնագիտական կողմնորոշվածությունը կնպաստի նաև նրանց ուսումնառության ընթացքում բարձր առաջադիմությանը, և այնուհետև արդեն որպես շրջանավարտ որակյալ մասնագետ դառնալուն ուղված կլինի։ Հույս ունենք, որ այս փոփոխությունը կարդարացնի իրեն։ Շնորհակալ եմ, մինչ կարգի մանրամասները պարոն Նասիբյանին փոխանցելը, մի ճշտում, եթե մենք շեշտը դնում ենք մասնագիտական կողմնորոշման վրա, այդ դեպքում նախապես դպրոցներում մասնագիտական կողմնորոշման ուղղությամբ ինչ աշխատանքներ են տարվում, այսինքն աշակերտների, դիմորդների հետ համապատասխան աշխատանք իրականացվում է, որպեսզի արդեն իսկ իրենց համար հարմարեցված ընթացակարգն իր նպատակին ծառայի։ Այո, հենց ավագ դպրոցի առաքելությունն էլ կայանում է դրանում, որ արդեն ավագ դասարաններում աշակերտները նախորոք ընտրում են այն հոսքերը, որոնք իրենք ուզում են, և ընթացքում, 3 տարիների ընթացքում միշտ մասնագիտական կողմնորոշման վերաբերյալ դպրոցներն աշխատանք են տանում, բացի դրանից նաև բուհերն են յուրաքանչյուր տարի ընդունելության բաց դռների օրեր են հայտարարում և շրջանավարտներին ծանոթացնում են բուհի մասնագիտությանը, և որը նպաստում է, այո, կողմնորոշմանը, և արդեն ընդունելության մեկնարկին շրջանավարտները դպրոցի պատրաստ են և արդեն գիտեն ինչ մասնագիտություն են իրենք ուզում ընտրել և դառնալ մասնագետ։ Շնորհակալ եմ, խնդրեմ պարոն Նասիբյան, խոսքը ձեզ փոխանցենք, նախապատրաստական աշխատանքներն ըստ էության սկսել եք, մարզային գործողումներ եք իրականացնում, խնդրեմ մանրամասնեք։
նախապատրաստական աշխատանքներ է սկսել ենք, ես սկսել ենք վաղուց, չնայած հայտագրման գործընթացը պետք է սկսվի ապրիլի 15-ից եւ ավարտվի մայիսի 10-ին, բայց այնպես այդ նախապատրաստական աշխատանքները մեզ համար ամենածավալունն են եւ ամենաաշխատատարը։ Հենց այն, որ մենք արդեն սկսել ենք մարզերով շրջել եւ հանդիպել բոլոր դպրոցների տնօրեններին, բացատրել կարգը, բացատրել հայտագրման ձևերը եւ այդ դպրոցներից ստանալով արձագանքներ ու տնօրենները մեզ հետ մտնում են երկխոսության մեջ եւ կարողանում ենք մանրամասն, կարելի ասել, ամենայն մանրամասն բացատրել կարգը թե հայտագրման եւ թե ընդունելության մրցույթի։ Կխնդրեմ մեզ էլ ներկայացնեք գործընթացը ինչից է սկսելու, ապրիլի 15-ին մեկնարկում է, ինչ են անելու դիմորդները։ Ապրիլի 15-ին մեկնարկում է գործընթացը, առաջին հերթին, եթե դիմորդը տվյալ դպրոցի շրջանավարտ է, դիմում է իր դպրոցի տնօրենին եւ իր դպրոցի տնօրենը գրանցում է աշակերտին, գրանցում է նաև քննությունները, որովհետև մենք բացի միասնական քննություններից ունենք նաև ավարտական քննություններ։ Եթե աշակերտը գնում է միասնական քննությունների, բնականաբար ավարտական քննական թեստ իրեն մենք դպրոց չենք ուղարկի։ Առաջին եւ երկրորդ դպրոցում ինքը ստանում է գնահատման եւ թեստավորման կենտրոնի անձնական համարը։ Անձնական համարը ստանալուց հետո շրջանավարտը ինքն է որոշում, ինքը անձամբ է ներկայացնելու դիմում հայտը գնահատման թեստավորման կենտրոն էլեկտրոնային եղանակով իհարկե, թե դպրոցի օժանդակությանն է խնդրելու։ Կարող է դիմել դպրոցին, դպրոցի օպերատորի հետ միասին լրացնեն դիմում հայտը, կարող է ինքը իր թեգուզ հեռախոսով մտնել dimort.am եւ լրացնել դիմում հայտը։ Որևէ խնդիր այստեղ չկա։ Այստեղ մի հստակեցում, այն որ կարգում նշված է, որ դիմորդը կարող է դիմել դպրոցին, սա զուտ աջակցության համար է, ոչ թե հայտը լրացնի դպրոցում։ Չէ, չէ, դա գաղտնիք չէ, որ կան շրջանավարտներ, որոնք տանը չունեն այդ համապատասխան համակարգիչ կամ էլեկտրոնային կապը եւ դպրոցը պարտավոր է նրանց օգնել։ Դպրոցի տվյալ դպրոցի շրջանավարտները իհարկե իրենց դիմում հայտերը լրացնում են, ես լրացնեմ, հա, լրացնում են դպրոցում, իսկ նախորդ տարիների, այս տարի նաև գումարվել են նախնական եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների շրջանավարտները, իրենց կարող են մասնակցել առաջին փուլի հայտագրմանը եւ քննություններին, լրացնելով դիմում հայտ արդեն հանրապետությունում առանձնացված դպրոցներում։ Այդ դպրոցների ցանկը արդեն հրապարակել է գնահատման եւ թեստավորման կենտրոնը հայտարարության բաժնում։ Մենք վաղը նաեւ տպագրելու ենք կրթություն թերթում, Հայաստանի Հանրապետություն թերթում եւ հաղորդելու ենք նաեւ հեռուստատեսությամբ։ Պարոն Նասիբյան, իսկ այդ հայտի լրացումը լինելու է առանձին նոր ստեղծված կայքով, թե գնահատման թեստավորման կենտրոնի կայքն է լինելու։ Գնահատման թեստավորման անցյալ տարվա նույն կայքերներնելու dimort.am։ Եվ եթե կարելի է, կայքի ծանրաբեռնվածության խնդիրներ լինում են, փորձը ինչ է ցույց տալիս եւ այս տարի այսպես կարողությունների հզորացման գործընթաց անում է կայքի հետ կապված։ Իհարկե, անցյալ տարի մենք հենց սկզբից ունեցանք այդ խնդիրը, ինձ համար անհասկանալի էր իհարկե, նորություն էր ինձ համար այդ պահը, որովհետեւ հենց սկսեց կայքը աշխատել, այսպես կոչված խաղերները սկսեցին հարձակվել մեր կայքեջին։ Եվ երբ որ մենք ցուցադրում ենք, թե ինչպես էին տարբեր, նույնիսկ տարբեր երկրներից այդ կայքին հարվածում, մենք զարմանում էինք եւ ստիպված էինք հրավիրել արդեն անվտանգության այդ աշխատողի եւ ինքը ապահովեց մեր կայքի անխափան աշխատանքը։ Դա սկզբում տևեց մի քանի ժամից հետո նոր մենք կայքը կարող ծանրաբեռնվածության արդյունքում ինքը չէր կարողանում այնքան էին մտել կայքի մեջ դրսից, որ կայքը չէր կարողանում աշխատել։ Մենք ընթացքում նաև փոխեցինք կամ լրացուցիչ կապ անցկացրեցինք, այս տարի արդեն մենք ունենք այդ կապերը, ունենք այդ համակարգերը, որոնք կարող են անխափան աշխատել, հույս ունեմ, որ այդպես էլ կլինի։ Պարոն Նասիբյան, եթե կարելի է, դուք էլ ձեր տեսակետը ներկայացրեք, թե այս փոփոխություններով պայմանավորված ինչ են շահելու դիմորդները, ինչ է տալու սա դիմորդներին։ Նայեք, ինչպես Տիկին Գրիգորյանն ասաց, նախապատվությունը, կառավարությունը, նախարարությունը տալիս է
մասնագիտական կողմնորոշմանը։ Այսինքն, եթե դուք որպես դիմորդ, որպես շրջանավարտ ցանկանում եք ուսում ու շարունակել բուն, դուք դիմանաք ուր եք գնում, ինչ մասնագիտություն եք ընտրում։ Դե եթե մենք շարունակում ենք նախկին, մինչև 19 թվական ներառյալ կարգը գործածել, ապա ստացվում էր այնպես, որ մի հատված, մոտարապես դա լինում է կեսը կամ կեսից մի քիչ ավելին, ընդունվում էին առաջին հայտով, իսկ մնացածները արդեն ստացվում էր այսպես. Երկրորդ հայտ, բարձր միավորը հանում մեր դուրս երկրորդ, երրորդին, երրորդ հանում էր չորրորդին, չորրորդ հանում էր հինգերորդին, այդպես ստացվում էր այնպես, որ ոչ ինքն էր ընդունում իր մասնագիտությունը, ոչ էլ թողնում է այն մարդուն, որը որ ընտրել այդ մասնագիտությունը, շարունակի ուսումը բուհում։ Այնպես որ երկու կողմից տուժում էր դիմորդը, տուժում էր ինչու՞ չէ նաև պետությունը, մարդը, որը չի ցանկացել սովորել այդ մասնագիտությամբ, հայտնվում է այնտեղ, իսկ մարդը, որը ցանկացել է սովորել տվյալ մասնագիտությամբ, դուրս էր մնում այդ մասնագիտությունից։ Եվ ստիպված եղանք այս տարի կիրառել նոր կարգում մեկ բուհ, մեկ մասնագիտություն և այդ մասնագիտության սահմանված քննական առարկաներ։ Եթե ասում ենք մեկ մասնագիտություն, ապա այդ մասնագիտության և վճարով, և անվճար տեղի մաս։ Այսինքն, եթե դիմորդը հավաքել է ինչ-որ միավորներ, ինքը եթե միավորները բավարարում են անվճարին, ինքը անվճարը, եթե չեն բավարարում անվճարին, ուրեմն նույն մասնագիտության վճարով լինում։ Փակվեց այդ մասնագիտությունը և ընդունում են նրանք, ովքեր դիմել են առաջին հայտով կամ այդ հայտով այդ մասնագիտությանը։ Ավարտելուց հետո, երբ որ մենք արդեն անցենք ասնում մրցույթը, թափուր տեղեր առաջանալու դեպքում նրանք, ովքեր դուրս են մնացել իրենց ընտրած մասնագիտությունից, կարող են իրենց դրական միավորներում մասնակցել թափուր տեղերի մրցույթին։ Դա լինելու է առաջին փուլի ավարտից հետո, հուլիսի 18-ից հետո, 19-ից սկսած մինչև 26-ը։ Եվ եթե կարելի հստակեցնենք, երկրորդ փուլի թափուր տեղերը և անվճար են, և վճարով են։ Այո, նախկինում երկրորդ փուլի թափուր տեղերը միայն վճարով էին, այս տարի որոշվեց նաև լինի դա, եթե անվճար տեղեր են մնացել, բնականաբար նաև անվճար տեղերին կարող է մասնակցել դիմորդ։ Այսինքն դուրս մնալու հավանականությունն ավելի քիչ է լինելու, եթե բարձր միավորներ է ստացել, որտեղ այս փոփոխությունը, երբ որ ուժի մեջ մտավ, քննարկումների ընթացքում տեսակետներ եղան, որ ինչպես օրինակ նախորդ տարի 700-ից ավելի դիմորդներ բարձր միավոր էին ստացել և դուրս էին մնացել մրցույթից, այս տարի նման հավանականությունը նվազում է։ Ես ինձ համար բարձր միավորը հարաբերական է, իրավագիտության համար բարձր միավորը 19 է, պատմության համար 15, օրինակ համարի մասը, մի ուրիշ մասնագիտության ավելի ցածր։ Այսինքն, եթե դու ցանկացել ես ընդունվել իրավաբանական մասնագիտություն, բուհ, ապա դու պետք է իմանաս, որ այդ միավորները այնտեղ բնականաբար բարձր են։ Եվ եթե դուրս ես մնացել այն մասնագիտությունից, որը դու ես ուզել, և մրցել ես այն դիմորդների հետ, որոնք նույնպես դիմել են իրավագիտություն, այսինքն դու չես հավասարների մեջ, պետք է դու քո միավորը դե հավասար պայմանների մեջ պետք է լինի, եթե դու իրավաբանական դիմացների հետ ես մրցում, դա լինում է արդար, իսկ եթե դու մրցում ես ոչ թե իրավաբանական, այլ պատմականների կամ չգիտեմ աստվածաբանության հետ, նրանց հանում ես դուրս, ես դա չեմ ընդունում բնականաբար, այսինքն հանում ես այն մարդուն, ով ուզեցել է դառնալ աստվածաբան, դու ուզեցել ես դառնալ իրավաբան, նրան հանում ես դուրս, գնում ես իր տեղը, և դու չես սովորելու դա, և նա է դուրս եկալու իր մասնագիտությունից։ Սա խնդիրը սա էր։ Հիմա այդ 6-ը ունենալու է և անվճար և վճարովի մասնագիտության տեղեր, և այստեղ աշխատելու է արդեն, քանի որ այդ առաջին փուլից դուրս մնացածներն են, ասենք իրենց նախընտրած մասնագիտությունից դուրս մնացածներն են, բոլորը կարծեք թե գտնվում են հավասար պայմաններում, միևնույն է, իրենք այդ նախընտրած մասնագիտությունից դուրս են մնացել։ Եվ 6 մասնագիտություն գրելով, այդտեղ առաջնությունը տվել ենք արդեն միավորին, առավել միավոր հավաքածները ըստ հերթականության գնալու են։ Իսկ քննական կենտրոնները նախապատրաստելու հետ կապված ինչ աշխատանքներ եք տանում, հաշվի առնելով, որ դեռ համավարակը չի նահանջել։ Նախնական, իհարկե, մենք քննական կենտրոններ ունենք արդեն մեր, այսպես ասած, տեսադաշտում,
բայց քանի որ փորձը ցույց տվեց, որ անցյալ տարի նույնիսկ քննությունից 1 օր առաջ հանրարական եղավ 40-ի քննական, այդ մի դա բանը ինչ են ասում։ Սահմանափակում եղան, այսինքն մի մարզադաշտում, մարզադահլիճում կամ մի քննասենյակում 40-ից ավելի մարդ չտեղորվի։ Նախկինում մենք տեղորվում ենք 80-100 հոգի, մենք մի երևի թե մի օրվա ընթացքում ամբողջ հանրապետությունում կարողացանք ամբողջ այդ քննական կենտրոնները բերել պահանջված չափի։ Հիմա նույնը մենք ինիկատի ունենալով մենք մի քիչ իհարկե այսպես ասած ընտրում ենք մեկից ավելի, եթե մեկ նախկիններում մեկն էլ ու մեկից ավելի ենք ընտրում, մեր աչքի տակ ունենում ենք դա, բայց ամեն ինչ կախված է լինելու իհարկե դիմորդների, առարկաների հայտագրումից։ Ինչու՞ չէ, նաև դեր կարող է խաղալ, ամեն տարի ամենից շատ հանձնում են հայոց լեզու և հայ գրականություն առարկայի դիմորդները, այս տարի կարծում եմ կնվազի, ինչպես անցյալ տարի նվազեց, ավելի շատ հանձնեցին մաթեմատիկա առարկայից։ Ինչով է պայմանավորված այդ նվազը։ Գիտեք, որ կան մասնագիտներ, որովհետև հանձնում են 3 միասնական քննություններ, որոշվեց, որ քննությունների թիվը սահմանափակել 3-ը դարձնել 2, մնացածներին ձեռք չենք տվել, այսինքն եթե նախկինում տնտեսագիտական, իրավաբանական բլոկ հանձնում են 3 քննություն միասնական, տնտեսագիտականում մաթեմատիկա, հայոց լեզու, հայ գրականություն, օտար լեզու, ինչպես գիտեք նաև իրավաբանականում պատմություն, հայոց լեզու, հայ գրականություն և օտար լեզու, ապա տնտեսագիտականում առանձնացրել ենք մաթեմատիկան, իսկ հայոց լեզու, հայ գրականությունն ու օտար լեզուն տարանջատել ենք կամով, այսինքն դիմորդը այդ երկուսից մեկն ու մեկը պետք է ընտրել։ Նույնը արվել է նաև այսպես ասած իրավաբանական բլոկում, պատմությունը առանձնացվել է և հայոց լեզու, հայ գրականություն և օտար լեզուն բաժանում են կամով, թողել ենք դիմորդի ընտրության։ Իսկ այդ դեպքում մտավախություն չկա հայոց լեզու առարկայի նկատմամբ ուշադրություն թուլացնելու։ Հենց իմ խոսքի սկզբում դա էլ ասացի, որ հայոց լեզու հանձնողների թիվը քիչ է լինելու, գաղտնիք չէ, որ տարիներ շարունակ հայոց լեզվի առարկայից դիմորդների գնահատականներն ավելացած են նմ, քան օտար լեզվից, բնականաբար օտար լեզու ընտրողների թիվը ավելի շատ կլինի այս տարի։ Եվ մի հարց էլ այս փոփոխության հետ կապված քննարկումների շրջանակում, այսպիսի մի առաջարկ եղավ փորձագետների կողմից, նախ անցկացնել քննություններ, որից հետո ստացած արդյունքներով դիմորդը կկարողանա դիմել բուհեր և ընտրել այն ֆակուլտետը, որտեղ իր բալերը անցողիկ կլինեն։ Ինչ կասեք այս առաջարկի մասին։ Առաջարկը քննարկվել է և իր արտահայտությունն է գտել բարձրագույն կրթության գիտության մասին օրենքում, որը երկրորդ ընթացմամբ արդեն ընդունվել է ազգային ժողովի կողմից, հենց ձեր ասած մոտեցումն է այնտեղ որդի գրված, որ 2023 թվականից բուհերին են տրվելու մրցույթ անցկացնելու իրավասությունը, դրան կնախորդի կառավարության կողմից լիազորված մարմնի տվյալ դեպքում գնահատման և թեստավորման կենտրոնի կողմից արտաքին գնահատման կամ քննությունների կազմակերպման գործընթացը, որի արդյունքում արդեն ուսանողները իրենց ստացած միավորներով կարող են դիմել իրենց նախընտրած բուհեր, բայց մինչ այդ բուհերը օրենքով արդեն նախատեսված, որը նորից եմ ասում ազգային ժողովի կողմից ընդունվել է, սակայն դեռևս ուժի մեջ չի, օրենքով նախատեսում են, որ 2 տարի առաջ նախապես բուհերը պետք է հրապարակեն ընդունելության իրենց մրցութային պայմանները, և արդեն դիմորդները 2 տարի ունեն ժամանակ պատրաստվելու և դիմելու տվյալ բուհեր։ Այս տարի, քանի որ դեռևս հին օրենքն է գործում, չենք անդրադարձել այդ խնդրին, դրա 2023 թվականից, եթե օրենքն ընդունվի ուժի մեջ, կկիրառվի այդ մոտեցումը։ Եվ մի բան էլ ուզում եմ ավելացնեմ, որ նոր օրենքով արդեն հայոց լեզվի քննությունը պարտադիր կդառնա բոլոր բուհերի համար, որպես բուհ ընդունելության կարևորագույն պայման։
Այո, բոլոր բուհերի անկախ կազմակերպայիրավական ձևից։ Շնորհակալ եմ եւ մի հարցեր այսօր մամուլում հրապարակում կար, որ բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքը հանրապետության նախագահին ուղարկվել է ժամկետի խախտումով, խնդրեմ մեկնաբանեք, եթե ունեքա։ Մեկնաբանություն չենք կարող տալ, քանի որ դա արդեն ազգային ժողովի դաշտում էր օրենքը եւ ազգային ժողովի աշխատակազմը պետք է պահպաներ ընդհանրակարգերը։ Ես էլ նոր եմ ունացել, որևէ մեկնաբանություն չունեմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Պարոն Նասիբյան, մի հարց եմ ձեզ, մոտավոր կանխատեսումներ կան, թե շրջանավարտների թիվը, ներողություն, դիմորդների թիվը մոտավորին որքան կլինի։ Այո, անցյալ տարվա շրջանավարտների թիվն է մոտավորապես 22,000, եւ որպես կանոն, նայեք, անցյալ տարի դիմեցին 10,500, բայց դա միասնական քննության ազդողներն են, եւ 2.5 դիմեցին ներբողական քննությունների համար։ Ամենից մոտավորապես եղավ դիմորդների թիվը ավելի շատ է, 13-14,000, բայց ընթացքում դուրս մնացին եւ կոնկրետ քննություններին մասնակցեցին 9.5 եւ 2.5։ Իսկ այս տարվա նոր կարգը հաշվի առնելով ինչ միտումներ են ակնկալում։ Սպասում ենք էլի նույն թիվը, որպես կանոն կեսից մի քիչ ավել են դիմում բուհեր շրջանավարտների, եթե գումարում ենք նաև ներբուհական քննությունները, ներբուհական համապատասխան հաստատությունները։ Եղավ, շատ շնորհակալ եմ, հարցերը սպառվեցին, ավելացնելու բան ունեք։ Սպասենք ապրիլի 15-ին։ Նշվեց պարոն Նասիբյանը ասաց, բայց եթե կարող եք մեկ անգամ էլ ամփոփել։ Մեկ անգամ էլ նշեմ, ուրեմն քննությունները, հայտագրումը կազմակերպում է 2 անգամ, առաջին փուլ եւ երկրորդ փուլ։ Առաջին փուլ հայտագրման մեջ մտնում են դիմում հայտերի լրացնումը, որտեղ ընդգրկված են բուհը, մասնագիտությունը եւ այդ մասնագիտության համար պահանջող առարկաները եւ քննությունները։ Մինչև մայիսի 10-ը ավարտելու ենք հայտագրումը, քննությունները հանձնելու են հունիսին։ Ունենք նաև երկրորդ փուլ, որ մինչև 19 թվականը ներառյալ մենք ունեցել ենք, միայն 20 թվականի այդ մեկ առարկայի քննության ժամանակ չենք ունեցել։ Երկրորդ փուլը հայտագրման գործընթացը սկսվելու է 26-ին հունիսի եւ ավարտվելու է հուլիսի 1-ին։ Քննությունները հանձնելու են հուլիսի 2-ից մինչև 8-ն ընկած ժամանակահատված։ Նույնն է, այսինքն հայտագրում բուհ, մասնագիտություն, մասնագիտության համար պահանջվող առարկաները եւ քննությունները։ Այնուհետեւ առաջին եւ երկրորդ փուլը իրավահավասար փուլեր են, ավարտելուց հետո մենք անցնենք ասնելու մրցույթ։ Մրցույթի արդյունքները հրապարակվելու են հուլիսի 18-ին։ Հուլիսի 18-ին հիմնական փուլի մրցույթ ավարտելուց հետո, կազմակերպ 18-ից հետո 19-ին սկսվել ենք հայտագրել նաև լրացուցիչ թափուր տեղերի մրցույթի համար դիմորդներին։ Եվ վերջին մրցույթի արդյունքները հրապարակելու ենք հուլիսի 30-ին։ Այսինքն հուլիսի 30-ին արդեն դիմորդները կիմանան, որտեղ ընդունվեց, չընդունվեց։ Առաջին փուլին կիմանան, այն առաջին հայտով, ովքեր որ ընդունվել են, այդ մի հայտով, նրանք ովքեր դուրս են մնացել, նրանք էլ կիմանան հուլիսի 30-ին։ Եղավ, շատ շնորհակալ եմ, ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալություն։ Ավարտենք։